Մեր նվազագույն խնդիրը Եվրոպայի առաջնությունում առաջի հաղթանակն է, առավելագույն խնդիրը խմբից դուրս գալ եւ ինչքան հնարավոր է գնալ առաջ։ Պատրաստում ենք ոնց որ ուժեղագույն հավաքականներից մեկը, այդ հոգեբանական խնդիրը կարծում եմ թույլերի մոտ է, իսկ մեր հավաքականը բնավ թույլ չի։ Պատրաստում ենք շատ լավ, թիմի մարտական ոգին բարձր է, կորուստներ ունենք, բայց այն կազմը, որ գնալու է Եվրոպայի առաջնություն, ինձ լրիվ գոհացնում է։ Մեր մոտ երբեք չի կարող աստղայինը տանել, դա բացառված է։ Մեր մոտ, ինչպես նշեցիք, լավագույն թիմ է, ոչ թե լավագույն աստղ։ Տղաները գիտակցում են նաև ուր են գնում, ինչի համար, եւ նման բաներ միանշանակ չի կարող լինել։ Ճիշտ է, բրազիլիացիներով հավաքականը ուժեղ էր անուններով, բայց այդ ամեն ինչից հետո թիմը ոնց որ տեսնում եք, չի ընկճվել, տեղացի ֆուտբոլիստներով արդեն խաղում ենք եւ դուրս ենք եկել եզրափակիչ, որը շատ դժվար էր։ Մենք հիմա ամբողջ ուժերը ներդրել ենք դիմացի խաղերի համար։ Լավ մարզավիճակում կլինենք, երբ որ լինենք արդեն Լիտվայում։ Այժմ մեզ մարզիչները լավ ծանր պարապմունքներ են տվել, բայց գնալով կթեթևանան պարապմունքները ու սկսենք ավելի արագ, ավելի լավ զգալ մեզ դաշտում։